Ուտենց մի քիչ պլանները փոխվել է, ես պիտի այտենց լայվ կոդինգով մի քանի էքզամպլը ցույց տայի, բայց երևի իրենց սայտով ցույց կտամ, ինչ թուլի մասին որ խոսալու ենք, հիմնականում այտենց շատ բարձ թեմաներից ենք խոսալու, advanced բաներից ենք խոսա, այնքանավոր հասկանանք ինչ հա infrastructure as a code, ինչ արդեն թուլեր կան, որ այդ հարցը լուծում են, ու մեկ է մի հատ նոր թուլի մասին կխոսանք, որ ոնց որ կարեցել է նենց հանի, որ ավելի հեշտացրել է այդ գործը սովորական մարդկանց համար, դեվելոպերների համար, ու քեզ չի ստիպում գնել ինչ-որ թազա թուլերի հետ ծանոթանալ, թազա բաներ սովորել, ու դու ոնց որ մենակ քո ֆիլդին, լեզվին, ինչ-որ բանին տեղյակ լինելով, դու կարաս այնց զբաղվես դեվելոպմենթով, հետո հարցեր կտանք, կանկանենք, ուրաման սկսենք այս է թեմաներն լինելու, այդ quick intro-ին զուտ խոսանք CICD մասին, հետո կբացատրեմ ինչ հայտի մասած թուլը, որի անունը փլումի է, եթե ծանոթ է ձեզ, հետո ինչ է տալի փլումին, որ մյուսները չեն տալիս, որ նա իր առավելությունները, իհարկե թերությունները link ունի, հետո կքննարկենք, հետո այստե պետքա ցույց տայի ոնց է աշխատում, բայց երևի ես ուղղակի example-ներ կնայենք իրանց մոտ, ու ձեր հարցերը կլսենք. Ուրեմն ինչ հա փուլումին, ինքը պետք է նախ քննարկենք ոնց որ ինքը infrastructure as a code tool-ը, մենք հասկանանք ինչ է infrastructure as a code-ը ու ոնց հա ինքը տարբերվում մյուս tool-երից, փուլումին ինչով է տարբերվում ու ոնց է ինքը այդ փորձում մեզ օգնում ստանալ այդ infrastructure as a code-ը, էլի։ Ու մենք պետք է AWS-ում ռեսուրսներ provision անենք, որ չի ստացվի, բավական։ Սկսենք սրանից, ինչ է infrastructure as a code-ը, ինքը ոչ այդքան շատ նոր բան է, ինքը բաբշե 2006-ականներին, երբ որ այտենց ոնց որ 2006-ականներին կարա ուղի, եթե մեկ ավելի ճիշտ գիտի, երբ որ AWS-ը ստեղծվեց, մարդիկ սկսեցին մտածել սրա մասին, ու այտենց ճիշտ ու կոնկրետ definition, ինչ է infrastructure as a code-ը, չկա, հիմնական, ոչ թե չկա, այլ շատ խառն է, օրինակ Wikipedia-յում սենց է ինքը տված, ոնց որ ինքը process է, որ կոմպյուտերների, data center-ների provisioning-ը դու կարողանում ես ներկայացնել ինչ-որ machine readable բանից definition-ների, config file-երի տեսքով ու ինքը provision-ը անում, այսինքն ինչ-որ tool օգտագործելով դու configuration-ը գրում ես ինչ-որ file-ում կամ բանում ու այդ քո տված configuration-ի վրա, չգիտեմ, դու օգտագործում ես AWS, օգտագործում ես GSP, Google Cloud Platform կամ չգիտեմ, օգտագործում ես vCenter կամ լյուբոյ ուրիշ tool OpenStack-ից սկսած, ինքը քեզ ոնց որ բան infrastructure as a code tool-երի իմաստն է, որ քեզ օգնում է, դա ավտոմատացնի, այսինքն դու define-ես անում այդ կոդը ու ինքը մի քանի խնդիրա միանգամից քեզ օգնում լուծել։ Այսա Red Hat-ի definition-ն իմաստ site-ից բանա։ Ինքը ոնց որ քեզ օգնում մի քանի խնդիր լուծել, առաջ որ նույն հիմա էլ շատ տեղերում տենց են անում։ Երբ որ դու օրինակ մտնում ես ինչ-որ dashboard-ը լինի, ինքը AWS-ի dashboard-ը կամ օգտագործով, դաժե CLI-ը օգտագործելով, եթե դու փորձում ես մի բան config անել ու դու դնում ես ձեռով, սկսում ես, չգիտեմ, էսի միացրեցի, էսի միացրեցի, ինչ-որ բան գրեցի, եթե ես պետք է լինի այդ reproduce անել, դու ինչ-որ խնդիրների, հաստատ խնդիրների առաջ ես կանգնել, որովհետև մարդկային ֆակտորը առաջանում։ Եթե դու պետք է այդքան բան հիշես, որ չգիտեմ, էսի պետք էր միացնել, էստը պետք էր էս route-ը դնել, էս բաներներ, subnet-ներ, ես ինչ, ինքը մարդկային ֆակտորի է բերում, որը կբերի խնդրի։ Իսկ եթե կամպանիան աճում է, որ սա ուզում են, չէ՞, որ իրենց կամպանիան աճի, եթե աճում է, մի օր կարող է գանք այն խնդրին, որ չգիտեմ, շատ կամպանիաներում ես էլ եմ աշխատել, հիմնականում ելնում է, էլի, որ մենակ product ունենում, բայց կարող է մի հատ բահ գա, local-ը կունենում ու production։ Բայց կարող է մի հատ բահ գա, որ ասում են, չգիտեմ, գալի ասում են, հիմա որոշել ենք, ոնց որ տեստ պետք է անենք, ինչ որ pipeline պետք է ունենանք կամ ինչ որ process-ներ պետք է ունենանք, որ մեր infrastructure-ն մի հատ միտը տեստ անենք, նոր կգնանք production, այսինքն չգիտեմ, իրանք կլինեն ինչ որ instance-ներ բարձնել մեքենաների բան ու դու եթե դա գնում ես, չգիտեմ, sysadmin-ին ես ասում կամ ինչ որ ով որ զբաղվում է դրանով, ինքը եթե դա հիշելով է բանը, իր համար դա շատ տանջալից առնելու, ամեն նոր environment-ի ավելանելը, եթե դուք օրինակ հետո գնում եք B2B ու ձեր product-ը որպես այտենց service կամ որպես այտենց platform-ը տալիս եք մարդիկ դնում են իրանց մոտ, դա էլի մի հատ խնդիր է իր հետ բերելու, որովհետև դուք չունեք ձեր normal
այդ ոնց հա սեթափվում, այդ ամեն ինչը կոնֆիգուրացած չունեք, իսկ այդ infrastructure as a code tool-երը այդ հնարավորությունն են ձեզ տալի, այսինքն այդ որ ասում եմ դրան, որ կարա configuration-երը տարբեր լինի, այսինքն թե դու zero-ով ես անում, երբեք վստահ չես կարա լինես, որ նույն config-ն ունես dev machine-ի վրա ու բանի, օրինակ production VM-ի վրա ամեն ինչ համարյան նույնն է, այդ է configuration drift են դրան ասում ու ինքը շատ լուրջ խնդիր է, որ էպի կարա troubleshooting-ը շատ բարդացնի ու տանջանք սարքի infrastructure-ան բավարար support անելը։ Ու տենց տարբեր company-ներ, մեծ company-ները շատ լուրջ են այս հարցին մոտիկանում ու եթե մենք հիմա դուրս գանք ինտերնետ, փորձենք մեր համար ինչ-որ infrastructure as a code tool գտնել, շատ-շատ են այդ tool-երը, իրականում տենց զարմանալի չի, թե խիան այդ tool-երը այդքան շատ, որովհետև ամեն tool Вообще տենց է կյանքում էլ այդպես, այնպես թույլ չկա որ սա հարցերը ինքը կլուծի ու դու էլ ոչ մի բան չես ունենա անելու, հիմնականում ամեն թույլ իրա տեղում է լավ, իրա գործն է լավանում ու տենց էլ ոնց որ infrastructure as a code tool-երն են, տենց ես օրինակ շատ սիրում եմ Terraform-ն ու Ansible-ը, ես տենց իրականում նայեք հնարավոր է օգտագործել իրանցից մեկը, օրինակ կարաս մենակ Ansible-ով հիմնականում եթե այդպես շատ ուզենաս, քո ուզածը ստանաս, բայց միշտ կարաս ինչ-որ խնդրի հանգես, որտեղ կհասկանաս, որ եթե դու Terraform-ը օգտագործեիր, այդ խնդիրը ավելի սիրուն կլուծվեր կամ ավելի ճիշտ կլուծվեր, ավելի այդպես քիչ բագի կլներ այդ քո դրած խնդիրը։ Հետո կան բացի դրանից ուրիշ թուլեր, շատ են այդ թուլերը, CF engine-ն է, Puppet-ն է, Salt-ն է ու այդպես բազում բաներ կան, ամեն մեկը իր բանում է լավ էլի։ Օրինակ, չգիտեմ, իրանք հենց էլի խմբերի են բաժանվում, մենք էս փուլումի մասին ենք խոսալու, ինքը շատ նման է Terraform-ին, իր հիմնական առավելությունը, որից դուր է գալի, այն է, որ դու կարում ես ոչ թե ինչ-որ թազա լեզու ես գնում սովորում, որ դու արդեն սկսես infrastructure as a code անել, այլ դու քո լեզուն իմանալով հիմնականում ամեն մեկն ինչ-որ ծրագրման լեզվից տեղյակ ալնում, ոնց որ իմանալով մի հատ ծրագրման լեզու դու պատրաստ ես լնում այս թուլի հետ աշխատելու։ Հետո, вообще նայեք, տենց հետ էր, որ չկա իդեալական լուծում, դրա համար կան շատ թուլեր։ Եթե կներ իդեալական լուծում, հիմնականում նայեք, խնդիրը infrastructure as a code ստանալուց միշտ բաժանվում է մի քանի խմբի։ Նախ առաջինը, եթե դու ուզում ես լրիվ automation, ինքը մի քիչ, չգիտեմ, եթե կարեցել եք ստանաք, ուրեմն շատ լավ է, բայց հիմնականում սենց է, առաջի խնդիրը միշտ ելնում է այդ ձեր, չգիտեմ, infrastructure-ի provisioning-ը, այդ ժեշտը էլի, երկաթից օրինակ ունես server-ներ, չգիտեմ, կամ EC2 ունես, կամ JS բան, կամ VM-ա, կամ ինչ որ instance-ա էլի, որը պետք է աշխատի։ Նախ պետք է այդի հավաքել, network-ը հավաքել, չգիտեմ, այդ ցանցային միջավայրերը, դա բանա, դա առաջի փուլն է, որ անում ես։ Երկրորդ փուլում արդեն կատարվում է այդ համակարգերի կոնֆիգուրացիան։ Օրինակ, չգիտեմ, Nginx-ից դնում կամ չգիտեմ, Docker-ից դնում, որը Docker-ի միջոցով container-ն է բարձրացնում, Docker engine-ն ես օրինակ դնում, դա կոնֆիգուրացիան է։ Իսկ երրորդ փուլում դու սկսում ես արդեն քո ծրագիրը deploy անել, այդ որ արդեն պետք է որ քո infrastructure-ն վերջնական ինքը ոնց որ ապրող դառնա ու սկսի աշխատել։ Հիմա տեսեք։ Ու ոնց որ այդ tool-երը դրա համար, ամեն tool-ը ոնց որ են վերջերս նշածներից, իրանք իրանց տեսակներով տարբեր խմբերի են բաժանվում, նախ իրանք իրանց լեզուները, որոնք գրում ես։ Նու մեծամասամբ իրանք դեկլարատիվ ֆորմատի են լինում, բայց իհարկե իմպերատիվներ են լինում, ու տենց չկա այնպես բան, որ իմպերատիվը լավն է, դեկլարատիվը վատն է կամ հակառակը, ամեն մեկը իր լավ ու վատ կոմերն ունի, իմպերատիվը դեկլարատիվի տարբերությունն ունի, իմպերատիվում եթե դու ասես սարքի սերվեր, տողարտող գրում ես, սարքի սերվերը սերվերին այսինչ պարամետրը դուր տենց հատ-հատ գրում ես, ինքը կարա նախ խնդրի բերի, որ ինքը իդիոպոտենտ, չգիտեմ, մաթեմատիկայից կարող լսած ենք, որ մի գործողություն կրկնում ես, ինքը միշտ նույն ռեզալտն է բերում։ Եթե մենք օգտվենք իմպերատիվ ձևից, որ ինքը չի նշանակում շատ խթիներում իրականում իմպերատիվը կարա ավելի լավ լինի, քան դեկլարատիվը, բայց ոչ մեր աշխարհում, օրինակ Kubernetes-ի մասին, որ անցած թոլքին խոսում ենք, Kubernetes-ում, որ դու մանիֆեստներ ես գրում, ինքը դու դեկլարատիվ ես գրում, այսինքն դեկլարատիվ դու ասում ես ինչ ես ուզում, իսկ ինչ որ այդ համակարգը, որի հետ դու խոսում ես, ինքը տալիս է այն քեզ, ինչ որ դու ուզում ես, օրինակ դու ասում ես ես ուզում եմ ունենամ սենց 5-ած server, սենց աներով, պարամետրերով, սենց եսին ինչերով, ու դու էլ չես մտածում ինքը ոնց է դա անելու։
տողարտող չես գրում, սարքի ես, սարքի են, դու ուզում ես մի բան, դու ստանում ես այդ, դեկլարատիվի լավ է, այդա, որ ոնց որ, չի գիտեմ, դու ասում ես, ուզում եմ իմ ծրագիր ես պարամետրերով աշխատ, ես ինվերմենթով, ես ռեսուրսներով, չի գիտեմ, ես ամեն ինչով, դու էդի ստանում ես, հետո ինֆրաստրուկտուրաները իրանց տեսակով լնում են mutable ու immutable, էլի բանա, իրականում immutable environment, եթե դու կարողացել ես ստանաս, լավա, բայց հետի կարա խնդիրների է բերի, հետի ենա mutable, երբ որ դու էղացի վրա չենջեր ես անում, իսկ immutable է, երբ որ դու ինչ-որ չենջ ես supplier է, դու ջնջում ես հները, թազա բաներ ես տեղը բարձտում, այնակ թազա VM-ներ, թազա ին բանով, այսինքն դու ավելի, ոնց որ միշտ հաստատ գիտես, որ այդ վիճակում ինքը աշխատում է, այսինքն mutate անելով դու configuration drift-ի խնդրին կարող զգաս, ֆրանսիացի անգամ խոսացինք էլի, mutable infrastructure-ն էլ, բայց ինչ որ տեղեր իրական կյանքում կարա այնպես լինի, որ դու հասկանաս, որ քեզ էտա պետք, immutable-ը կարող ինչ որ խնդրի բերի, ու այդ tool-երը իրանց տեսակով infrastructure as a code tool-երը լնում են, որ աշխատում են agent-ով ու լնում են agentless tool-եր, ու այդտեղ էլ միանշանակ լավ ու վատ չի լինում, օրինակ Puppet-ը, ինքը եթե configuration drift-ի խնդիր դու կարաս ունենաս, ինքը ծրի վերսիա ունի, բայց ես բան եմ, շուտ այնց լավ փորձ ունեմ դրա հետ, ուղղակի օգտագործելեմ, ընդ օրինակ դու սախ այնտեղ որտեղ իր agent-ները դրած, դու իր սախ բաները համարա տնում ես configuration ու drift-ն էլ ես տեսնում էլ, եթե ինչ-որ բան ավելացել է բան, այսինքն դու կարաս հեշտ fix-ես այդ ամեն ինչը, իսկ Ansible-ը հակառակ կողմում, Ansible-ը ոնց որ ինքը պրոստը կպնում է, այնպես պարզևով ինքը կամ SSH-ը չալնում, կամ WinRAM-ը վակառում, կամ ինչ-որ ձևով կպնում է այդ սերվերին, որին դու ուզում ես գտնես, ու իր վրա սկսում է սկրիպտեր աշխատացնել, ու մի հատ էլ ensure-ը փորձում է լինի, որ ինքը խոսքի Nginx-ս ուզում, Nginx-ը կա, Nginx-ը խոսքի up to date-ը, service app-ը, չգիտեմ, սենց բաներ Ansible-ը ստուգում, Terraform-ը մյուս կողմից սենց անում, ինքը կպնում է, ասում է, բանը կա, սերվերը կա, այս ցանցը կա, չգիտեմ, այս սերվերը այս ինչ բանի մեջ հա, չգիտեմ, availability zone-ին էս թաչանում, ես ինչ ես անում, այնց խառը բաներ, այսինքն միանշանակ ասել, որ չգիտեմ, այս ձևը լավ է, այն ձևը վատ է, այնց բան չի, բայց դեկլարատիվը ոնց որ հասկացանք ինչ, ոնց որ հասկացանք, չեմ, որը ինչ հատ մեզ տալի, ինչ ենք կորցնում, այնց չկա այնց մի բան, որ սախ կտա ու եթե այնց իդեալական ձևը լներ, մի հատ թուլ կունենայինք ես, ու մյուսները ուղղակի գոյություն չէին ունենա, էլի, բայց Թարսիպես տենց հա, որ ամեն մեկը միտեղ լավ է, իրականում կարող է միտեղ դու գաս, որ քեզ ավելի ձեռատալի բարսկրիպտերով սախքո ինվերմենթը հավաքես, քան դնես Terraform-ով կամ չգիտեմ Python-ով գրես, հիմա եկենք Plume-ին ու համեմատելու ենք իրան Terraform-ի հետ, խենք Terraform-ի հետ համեմատում, որովհետև ինքը ոնց որ ես նախ իրա մասին իմացնեմ, երբ որ ինձ մի օր հետաքրքրի, կարամ խոսքի JavaScript-ում այդ binding-ները ստանամ Terraform-ի, ոնց որ կոդ գրեմ Terraform-ով, բայց JS-ով, բայց հետո Terraform-ի կամ config ստանամ կամ Terraform-ը աշխատացնեմ այդ JS-ի տակից ու տեսա, որ արդեն այդ մարդիկ կան, որ դա օգտագործել են ու լավ էլ տենց օգտագործեցի, աշխատում էր ու ինքը իրականում շատ Terraform-ի նման է աշխատում։ Դու գրում ես քո իմացած ծրագրավորման լեզվով։ Եթե Terraform-ին ճանոթ եք, Terraform-ը անելու համար պետք է դու հատուկ լեզվով գրես, domain specific language-ը օգտագործում, HCL-ն ասում է, դի հաշի կորպի ստեղծած լեզուն է, դու այսպես դեկլարատիվ, չգիտեմ, define-ս անում էլի, ասում ես S եմ ուզում, բայց ինչ config-ներով ու ինքը բարձրացնում է դա։ Հետո state management-ը իրականում տենց շատ տարբեր էլ չի Terraform-ի ու Plume-ի state management-ը, ուղղակի եթե Terraform-ը բերես կոմպիտ վրա դնես ու սկսես օգտագործել, ինքը state-ը իրա, այդ վիճակը, այդ որ պետի համեմատի, օրինակ էսի, բավեշե կա desired state, սկսենք դրանից, ու կա current state, երբ որ քո ինքը տենց կախարդանք չի կատարում էլ, ինքը որ միշտ փորձում է քո սպասած վիճակն են, ինքը միտը գիտի, որ պահածա դի բանը, քո desired state-ը, երբ որ դու այդ ծրագիրը run ես տալի, ինքը միատ նայում է, դու ինչ ես փոխե, այսինքն մի հատ համեմատում այն դեղած current state-ի հետ, ինչ ես ուզում, այսինքն desired state-ը, ինքը փորձում այդ ծրագիրը նենց անի, որ Terraform-ը կլնի թեով, որ քո desired state-ն ու current state-ը իրար հետ բռնեն, էլի, Kubernetes-ն էլ իրականում է տան, դու իրան manifest-ը տալի, ասում ես, ես ուզում եմ, օրինակ, 3 replica ունենամ այսինչ ծրագիր, ինքը տենց տենում է, ես ես փոխ է, ինչ ես արել, փորձում է այդ current state-ը բերի desired state-ին, էլի, ու նույնն էլ ստեղ է, ուղղակի այդ state-ը ուրա պահվում է դա հարցը, օրինակ Plume-ի դեպքում by default ինքը պահվում է իրանց մոտ, իրանց որպես սերվիս, մեկի մար կարող է դա վատ է, բայց չգիտեմ, եթե մեկը իր չգիտեմ
ուճուր պրոյեկտական բան է, դաժե լավ է, որովհետև իրանց սայտում, եթե Terraform-ին փող պետք է տասնյակ մոտ պայելու համար, Flume-ին մյուս կոմից ծրի է, ինքն էլ է open source բան, իրանց սերվիսն էլ է ծրի, ինձ փողով է դառնում, տենց ինչ-որ user-ներից սկսած բան, բայց հիմնական եթե դու քո համար ես օգտագործում, ինքը ծրի է ու իրանց մոտ է state-ը պահում, բայց էլի կարաս, բայց հետի պետք է իհարկե բանանես, էլի, config դաժե ավելի հեշտ է ստանում, քան Terraform-ում, եթե Terraform-ում դու առանձին պետք է define անես, որ ինքը խոսքի S3-ում պահի կամ չգիտեմ Google-ի storage-ում պահի, տենց դու պետք է կոնկրետ դնես ընդ էկ գրես այդ ամեն ինչի մասին, առաջ դաժե ավելի վատ էր, բայց հիմա իսկ բանի դեպքում ուղղակի ասում ես փլումի login, օրինակ գից local ու արդեն state-ը local-ա պահում քո home-ում կամ բանում։ Իսկ Terraform-ի դեպքում, եթե աշխատել եք հետը, պետք է դի config անաս։ Հետո բաները, provider-ները, նայեք, սենց մի հատ հրաշք բան ունի փլումին, նախ ինքը լավ են իմ ժողելով, լավ են արել, կարող եք մտածի սխալական բան, բայց իրանք սենց են արել, նախ իրանք իրեք տեսակի provider-ներն են support անում, եթե Terraform-ը ինքը նախ Terraform-ը շատ հզոր solution է, ինքը շատ cloud-ների հետ է աշխատում, շատ platform-աների հետ է աշխատում ու խառը բաների հետ շատ լավ աշխատում է ու շատ լավ ու stable-ա Terraform-ը, ես իրեն շատ եմ սիրում, բայց եթե մյուս կոմից նայենք բանին, Plume-ին, ինքը իրականում սենց հալնում, Plume-ին ինքը ունի 3 տեսակի, կան native module-ներ իր մոտ, դրանք նրանք են, որ իրանք են գրել, իրանք իրան ստակից օգտագործելով, չգիտեմ, կամ այդ cloud-ի SDK-ն կամ ինչ-որ ձևեր կարողանում են այդ իրանք ոնց որ այդ code desired state-ը բերեն այդ current state-ին, էլի, այդ mifich-ski մյուս ձևն էլ, ոնց որ մյուս plugin-ի տեսակը bridge-ն է, իրանք այսինքն վերցում են այն իմաստը Terraform-ի module-ները, ու այդ դրանք բան են անում, map են անում, ինչ-որ ձևերով սարքում են բան, էլի, որ կարում ես JS գրելով կամ ինչ-որ ուրիշ լեզու գրելով Terraform տակից ինքը ինչ-որ ձևերով աշխատացնի, էլի, իսկ երրորդ ձևն էլ արդեն ընդդեմ է custom բաներն է, որ կարաս օրինակ Kubernetes-ի մոդուլ գրես, էլի, որ արդեն գրած կա, էլի, այնպես բաներ ու Kubernetes-ի հետ աշխատում, ինքը մի քանի լեզու է support անում, որը էլի շատ լավ է, հիմնականում այնպես եթե բան նայենք, համարյա սաղ տարածված լեզուները support է անում, Golang, Node.js, .NET, VB, ընդդեմ, ոչմ Python, հա, ու տենց լիքը լեզուներ է support անում։ Այսինքն, նայեք, ինչ ենք մենք շահում տեղ, որ ծրագրման լեզու ենք օգտագործում, եթե, հա։ Ձեր դաս սեփական լեզվի binding ավելացնում։ Իրանք տալիս են ձևերը, բայց դու պետք է գրես։ Իրանք open source են, իրանք տենց բաց են, էլի, որ չգիտեմ, եթե ինչ-որ լեզու ես ուզում ինտեգրես, կարաս խոսաս։ Բանաս ու պլյուս իրանք տենց compatibility layer ունեն, որ դու եթե JS-ով module գրես, այդ կոդը համել բանի տակ էլ կաշխատի, օրինակ .NET-ի տակ էլ աշխատելու։ Ու բանա, նայեք, երբ որ ինչ ենք մենք ստանում, երբ որ գրում ենք այն լեզվով, որը գիտենք, նախ պետք չի լինում գնալ ու թազա ինչ-որ լեզու սովորել, օրինակ Terraform։ Այսինքն այդ case-ը փակվում է, ու մի հատ է լավ բան, իրականում էսի ծրագրավորման լեզուի է, էլի Palubo-ում ու JS-ը, ոնց որ imperative ծրագրավորման լեզուի է, բայց քանի որ ինքը state-ը պահում է JSON-ի տեսքով ու declarative, ոնց բանն է պահում Terraform-ը, իտոգում դու state-ը, այս օբյեկտները, որ իտոգում դու ստանում ես, վերջում ես օբյեկտները, այս օբյեկտները որպես տենց JSON սարքած state-ը որպես պահվում էլի իրանք իրանցով։ Ու կարաս գրես մի քանի լեզվով, չգիտեմ, TypeScript, JavaScript, Python, Go, C#, այսինքն կարաս օգտագործես ֆունկցիաներ, OOP-ով կարաս գրես condition-ներ, loop-եր ու դա մի հատ առավելություն է տալիս, այսինքն եթե դուք այն վախտ օրինակ այնպես շատ տեղերում եմ տեսել, որ այդ infrastructure as a code mass-ը, որ вообще, չգիտեմ, ոչ JS-ական է, ոչ Python-ական է, ինքը մտնում է այդ քո եղած կոդի մեջ, developer-ը պիտի ապրի դրա հետ ու հիմնականում ելնում է դաշնաց, որ developer-ը տեղյակ է չի դրանից, իսկ եթե developer-ը պետքա տեղյակ լինի դրանից, ուրեմն developer-ը պիտի գա ձեր մոտ մի հատ էլ սովորի այդ infrastructure as a code tool-ը օգտագործել ու հասկանա ոնց է պետք գրանով գրել։ Բայց եթե դու այդ ամեն ինչը գրում ես այն լեզվով, որ ձեր company-ն արդեն կամ ձեր, չգիտեմ, ուրդը, որ բան ես անում, օգտագործում ես իրան, արդեն այդ լեզվի հետ ծանոթ է, իրան կմնա մենակ հասկանալ ոնց է աշխատում այդ ինչ որ cloud-ը կամ բան, ու ին հասկանալով ինքը արդեն գիտի, ինքը ուղղակի իր կոդը կգրի, օրինակ, չգիտեմ, ասես կգրի բան արա, bucket new create new bucket, գրում ես new avs get S3-ket bucket ու նոր bucket-ը S3-ում ունենում, նույն ձև IKS կարաս բարձրացնես, չգիտեմ, Fargate-ում container ու նույն ձև կարաս իրականում Kubernetes-ն է config անես, որ ինձ ճիշտ ասած այդքան է դուր չի գալի, որ Kubernetes-ը տենց config անես ու վերջում դու ստանում ես մի pipeline, որտեղ
կարաս դու, օրինակ եթե Terraform-ով ինչ-որ մեկին այնց եղել անենց, որ իրան պետք լինի տեստեր գրել Terraform-ի համար կամ չգիտեմ ուրիշ ինչ-որ այնց infrastructure as a code tool-ի համար, ինքը այնց լավ ջանջալ, այնց չսիրող գործ է, եր ինձ դուր չի գալի օրինակ, ու դրա համար, որ եթե ես ծրագրարման լեզու օգտագործեմ, ոնց որ ես կարամ unit tester գրեմ, կարամ այդ նույն tester-ը ու նույն pipeline-ը, որ օգտագործում է այդ լեզվի համար, ես apply կանեմ այդ համել իմ infrastructure կտորի համար, հելը որ շատ ուզենամ, կարամ այդ migration-ների ու այդ ամեն ինչի կտորը, այդ ծրագրի մեջ լինի, ոնց որ ավելի close-ա դառնում, ոնց որ DevOps ու developer team-ը կամ sysadmin-ները, ոչ operations team-երը, այդ աստղանի shops team-երը ու մեր developer-ները ավելի մոտ են դառնում ու ոնց որ երկուսն է կոդ են գրում նույն լեզվով։ Ահա, ստեք քանի որ project պետքա բանանեի, բայց չեղավ։ Մի քանի բան ցույց տամ, ոնց էս անում։ Ինքը իրականում binding-ները լավ չեղավ, էլի որ Production shoot մի հատ բան եմ հավաքել, բայց այնպես լուրջ բան չէր էլի, ինքը այնպես փուճուր ընկանավոր մի հատ IKS-ը բարձնում, իր մեջ բաներ էր աշխատում էլի, այնպես փուճուր կամպանիայի համար կարելի ասել շուտ այնպես outsource-ը արել էլի, բայց իրանք էին հենց ուզել որ սրանով անեի, որ այնպես developer-ները աշխատեն, ես սենց եմ այս tool-ի մասին իմացել, իսկ բաները ընդհանուր Այդ վաղ դաժե ինքը շատ խակ էր էլի, այդ վաղ փուլումին, հիմա ինքը լավ տենց մեծացել է ու շատերը գովում են, որ դաժե հետևեք, չգիտեմ, բաները նայեք, ինքը լավ առաջայ է գնում ու զարգանում է էլի, ու ինքը գիտեք ոնց, քանի որ ինքը շատ close-a Terraform-ի հետ, իրականում շատ բաներ իր հատակ, մեկա Terraform-ը օգտագործում, ինքը համել կարելի ասել դու Terraform-ի ստաբիլություն ունենում ես իր հետ էլի Օրինակ տեսեք որ virtual machine-ը սուզում սարքես, օրինակ հեսա էլի բանը, այսի զուտ JS-ով գրածա variable-ը, իսկ ստե նայեք, այն որ Terraform-ում պետք է բան անենք, data directive գրեինք, ստե գրումա պրոստը get ami, EMI-ն ստանում, այս պարամետրերով, ով Terraform արելա, այս կտորը շատ ծանոթ կլինի երևի բոլորին։ Ու դից շատ դե շատ էլի էսի բանալվում։ Այստեղ security group-ը ես օրինակ սարքում ինչ որ պարամետրով, ինքը GS-ա էլի, pure ոչ մի չ-GS-ական կտոր չենք ունենում արդյունքում։ Այստեղ էլ instance-ն ենք սարքում ինչ որ պարամետրով, ասած ինքը vat բան ունի, եթե իր այդ աշխատեք կտենաք դա։ Ինքը շատ բաներ ինքնա որոշում անի, չգիտես, խի օրինակ եթե դուք տնեք IKS դարձնեք կամ Azure-ում Kubernetes, ինքը լիքը ռեսուրսներ որոշելա, որ ինքը պետք է ձեր տեղը սարքի։ Դա հնարավոր է բան անել, եթե իր այս ռեֆերանսները բացեք ու տենաք որ մոդուլնա տակից օգտագործում, հա՞։ Ինչ ռեսուրսների մասին է խոսքը։ Օրինակ, չգիտեմ, դու գրում ես IK բան new IKS.cluster, ինքը տակից security group-եր է սարքում, load balancer է սարքում, բան, բայց դու մենակ cluster-ը իր ուզը իրանից։ Դու, այսինքն ոչ մի բան չես սարքի։ Դու ուզում ես cluster սարքի, օրինակ Terraform-ում դա չի լինում, որ մի բան ուզես, մի 500-ը քո ուզած բաները սարքի։ Հա, մի կոմից կարող է լավ այն մարդու համար, որ բան է, բայց եթե ոնց որ ինչքանով վստահ լինես, որ ինքը normal config-ա քեզ տվե, որ չգիտեմ, դու ոնց որ ասում ես, որ պետք է maximum publicly accessible լինի, ինքը դնում սարքի կոդը կոնֆիգուրացիայի անում ու ընդդեմ իր site-ում էլ sense կարաս դաժ ռեսուրսների վրա ավեսի լինկերով, այդ որ ասում state-ը իրանց մոտ ապահում, այստեղ ապահում, կարաս login լնես, ընդդեմ տենաս ինչ է սարքը, դաժ վերշնինգը ապահում է, կարաս ինչ որ CI/CD-ի հետ ինտեգրես, բայց հիմա չեմ կարող login լնեմ, որովհետև բանով էի login եղած, ստեղ է էլի իր սաղ բանը ապահում, ինքը կստացի բան solution-ը լա տալի self hosted, որ կարաս իրանց էս պլատֆորման կոմոդ self hosted վեկալես։ Ինքը հեշտ ինտեգրվում է համել լիքը tool-երի հետ, էսի ապսոս չկարացա ցույց տալի, բայց շամ sense ու Դե կարամ իմ մոտ maximum բանանան։ Ոստանց, օրինակ է ստատիկ վեբսայթ սարքելն էլ, ստե ինքը իրականում երկու բան է ուղակի սարքում, bucket-ն է սարքում, այսինքն ասեմ, որ ասեմ new avs s3 bucket, ինքը սովորական js-ի կոդ է, դա էլ է պետք հաշվի առնել, ոչ մի տենց տակից գործ ինքը չի անում, դու դաժե կարաս
տենց ինչ մոդուլները տենց ու մի քանի բան էլ էլի ստե ավելանում եթե ասենք դու խոսքի JS developer ես դու idea ունես pre-configure չգիտեմ քո կոդը complete որ ավտոմատ կոդը շարունակում է կոդը մոդուլներն ունես խաբար ես էլի JavaScript-ն օրինակ JavaScript developer-ը հաստատ գիտի իրան ինչ է պետք ինչ մոդուլներ ինքը կօգտագործեր ինչ այդ բան իսկ այդ npm js-ի բաներից էլի այդ մոդուլները ինչ կօգտագործի կամ Golang developer-ը դու գիտես էլի քեզ ինչ library-ներ ա պետք Python-ի դեպքում էլ եթե դու երկար ժամանակ զբաղվել ես դրանով դու տեղյակ ես ինչա քեզ պետք ու դու հեշտ է տիկանես բայց Terraform-ի դեպքում դու գալու ես մեծ սովորես մոդուլն ինչա չգիտեմ օրինակ loop-երով մի բան ստանալը ընդ է բաբշե կարա քո համար մի հատ այտենց լավ կինո դառնա գլուխդ ֆրանսիբլի դեպքում էլ էլի նույնը Ինքը նույն նույն Terraform-ի պես է աշխատում, այսինքն այն պլանի գաղափարը Terraform պլանն է, որ գրում ցույց է տալ ինչա սարքելու կամ stack կարաս ունենաս, այսինքն stack-ը նույնն է, ոնց որ Terraform-ում workspace-ն է։ Այսինքն դու կարաս ուրիշ environment տաս։ Սարքի ես որ նո է տալի, ինքը իր dashboard-ում պահում է այդ ինչա ուզեցը սարքի, այն իր կոնսոլում պահում է, բայց չի սարքում։ Անդե ուղղակի էր կարմիրով ցույց է տալի, որ մեկը ուզեցել է սարքի, չի սարքել։ Անում է ինքը բավականին հեշտ է սովորեցնել։ Նու հա կարելի ասել, իրան տենց ին ըստ ինձ, նայեք, ես օրինակ որ սենց ասեմ, ինձ որ ինձ մնա, ես Terraform շատ եմ սիրում ու շատ եմ օգտագործում։ Ես էսի օգտագործեի մենակ տենց փուճուր բաների համար, որ չուզանայի ինչ որ բարթասնեի պրոյեկտը լիքը բաներ օգտագործեի մեջը, ես հաստատ կօգտագործեի ես, եթե օրինակ JS ենք գրում, թող JS գրենք, չդնենք մի հատ էլ Terraform-ի բաներ մեջ պահենք ու այնց դրա համար մենակ հասկացա ինքը ծեր ցանկանալու ինչ որ դեր ունի, այդ այս հնարավորը մի ինքը 3 տարեկան արդեն ու լավ իրականում զարգացել է, լավ ստաբիլ աշխատում է։ Չէ, ինքը արդեն ունի իրականում շատ cloud-ների support ունի, համարյա ինչ Terraform-ը support անում է, 500 plus byte ռեսուրսի բան է տալի Terraform-ը։ Հա, հա։ 500 plus բան է տալի ու իրանք էլ համարյա այդքան, հա։ Մեկ ուզում եի հարցնել, ձեր դա լեզու խոսացիք մի հատ հակառակը, ասենք իրան ինտեգրել ոչ մեյնստրիմ բանի հետ, ենթադրենք Alex-ի մոդուլ եթե չունի, արդյոք հնարավոր է ասենք իրան ինտեգրել, որ Alex-ի հետ աշխատի կամ JL-ի հետ աշխատի կամ չգիտեմ, մի քիչ սեփական cloud-ն ասած դրա հետ աշխատի։ Նայեք, նախ ինքը մի քանի բան էլ է հետո տալի, դա կայֆ, բայց նա չի սիրում կոդը հետո տալու։ Օրինակ նայեք, Terraform 2 Plume-ի ինքը էսի թարգմանում է խոսքի JS-ի հետ քո գրած Terraform-ը ու plus ունի sense բան, որ integration-ի վերաբերյալ իրականում քո ասածը չի փագի, այդ իբ ալբոմը իրանց մոտ կարդացել էի, որ ասում էին մեզ գրեք դրա համար, եթե տենց բան եք ուզում անեք, բայց իրանք ձև ունեն, որ դու custom բան ստանաս։ Այսինքն օրինակ հա այս JL-ի համար, դա օրինակ կարաս բանաս, չնայած չէ ճիշտ հա բանալի, ինստված Elixir-ի հետ էս։ Հա, եթե JL-ի հետ էս ուզում օգտագործես, հա իրանք տենց բան ունեն custom։ Նախ եթե Terraform-ի հետ աշխատող մոդուլ կա JL-ի հետ, գործը մի քանի անգամ ավելի է հեշտանում, իրանք boilerplate-եր ունեն, հիմա չեմ գտնում, ցտի չգիտես խի։ Կան։ Boilerplate։ Ես հանդիպել եմ իրականում այդ ARM կար, մեկ է ես իմ մարոժնիկի լոգոյով բաներ, բայց էսի ամենահայտնին է, էլի մեջները։ Ես ինձ հենց ոնց որ ինձ պետք էր էսի տենայի, ես էսեի մանգալի ճիշտ ասած, ոնց շատ բան։ Ես է TF boilerplate, օրինակ էսի Terraform-ին binding-ներ ավելացնելու համար ինքը։ Իրանք են տալիս են, դու չգիտեմ, ես կոդը edit-ես անում ու ոնց որ կարաս գրես լյուբոյլես, օրինակ գոյով գրես JS-ի համար էլ, այսինքն երբ որ դու էսի publish կանես իրանց մոտ, մեկը կուզենա JavaScript-ով էսի օգտագործի, չնայած դու չգիտեմ Python-ով ես գրա, ինքը կկարնա։ Հա։ Ենթադրենք vendor փոխելու հարց չունենք, ես Terraform-ով գնում ինչ առա
Cloud formation, Մենք եթե դու մուլտի cloud-ը զգրում մեկը, եթե մենակ AWS-ս օգտագործում, նախ չգիտեմ, օրինակ ինձ ավելի հարմար է Terraform-ը օգտագործել, որ ճիշտ ասեմ cloud formation-ի համար, որովհետև դու շատ եմ երևի աշխատել ավելի հետը դրանից, հա, բայց որպես այնց առավելություն հենց բանի մեկը այն է, որ imperative-ը դու գրում ու քեզ ծանոթ լեզվով ու ստանում ես declarative բան state, այսինքն Իսկ բանի ընդել the full banner just on այս չէ գրում բանում cloud formation-ում հա կարծում ես միանգամից կարում ես դու հա իրականում այդ էլ է բանը ոնց որ դու քո կոնֆիգուրացիան իրականում այդի թերությունն է նայեք ըստ ինձ այդի թերությունը բանի փլումի որտեվ նայեք եթե ես terraform-ը ոնց որ դու քո ինֆրաստրուկտուրան դոկումենտացրես եթե դու ձեռով չես մտա ինչ որ բաներ edit արել դու ոնց որ դոկումենտացիան քո սա ինֆրաստրուկտուրայի ունես, դա թերություն է փլումի, որտեվ ասես, քանի որ կոդիտ ես խովագրած, եթե դու տխարը լուփեր ունենաս, բան ունենաս, մի քիչ ավելի բարդ կլինի հասկանալ դու ինչ ես արել։ Այդ թերությունը արդեն փլումի, եթե պարզ ինֆրաստրուկտուրայա, այդ դեպքում կարելի է, բայց եթե տենց դոկումենտացնելու ես, ուզում ես մտնես տենաս հասկանաս ինչ ես հավաքել, հա, բան, կամ cloud formation չեմ աշխատի, դա ճիշտն ասած, կամ terraform էլի, հա մեր օֆիսում ընդհանրապես մենակ Terraform-ը օգտագործում Crisp-ում հիմա։ Ու տենց տղեկից էլ առաջարկ եղել է, որ ես օգտագործենք ինչ որ բաների համար, հիմնականում ենց նրա համար, որովհետև որ նոր մարդ է գալի, պետք է մի հատ էլ նոր լեզու սովորի, նոր բանով գրել։ Ու ծանոթանա եղածին, ոնց են գրում, ինչ են քանում։ Իսկ եթե դու ասեմ JavaScript developer-ը եկել ես, դու արդեն գիտես JavaScript։ Իսկ ինչ խնդիր արդյոք, այսինքն ինֆրաստրուկտուրա է սա։ Նույն խնդիրը ինչ որ Terraform-ին, ինքը ոչ մի այտենց, ասենք ասեմ, ինքը շատ նման է Terraform-ին համարյա ամեն ինչով, կա բարերը տարբեր լինի, բայց ինքը այտենց համարյա ինչ Terraform-ն ունի, իրանք էլ ունեն։ Ու Terraform-ն է կստացի, հիմա աշխատում է դրա վրա, իրանք էլ են ասենք զման տալու, որ JS-ով է ոնց որ գրելու, ինքը բան ինֆրաստրուկտուրա հավաքի։ Չէ։ Binding-ներ անում։ Դե Terraform-ն էլ է բանա, չէ՞, սարքում ինքը, իրականում վերջում binary է սարքում, ջոգելով իրանք էլ է դեն օգտագործում։ Հա։ Ես։ Հա։ Ես չասա, ինքը Terraform-ի one state պահում է, հա, declarative state-ը JSON-ով պահում ու մի հատ էլ առավելություն ինքը locker-ը պահում է նույն տեղը, այսինքն ինքը Harvey DynamoDB-ի խորնտ օրինակ չես ունենում։ Բայց, էլի կարում ես local պահես։ Էլի նույն ձև backend-ն, էլի իրանք են դրան backend ասում, Terraform-ում էլ են դրան backend ասում, որ նայես, ընդ էլ կարաս էս 3-ը պահես իրականում, պրոստը բանի մասը, այդ մասով Terraform-ին նման չի, իմ էտի դաժա առավելություն է իմ ճոգելով, որովհետև հիմա հեշտ է DynamoDB-ին կպցնել Terraform-ը, բայց այն ժամանակ այդ մի հատ եկա, պետք է դնեի բան սարքեր էլի։ DynamoDB-ը էտի ոնց որ դու ձեռով գործ ես իրավելցնում, պալուբամ ունենում է իր այդ մասը։ Հա։ Դա հիմա էլ, հիմա Terraform-ում էլ ես այդպես քիփանում իրականում DynamoDB-ի կտորը, թե պետք է չէ, պետք է ունենաս, հա, պետք է ունենաս, բայց մենակ սարքում բրծնում ես, էլի։ Ստա այդպես քիփ ես անում։ Մենակ էս 3-ը տունաս հերիքա։ Դա բայց պետք է ձեռը բանես։ Հա, այդպես։ Նու այդ բանի այդպես այդ առավելությունն ու թերությունը մի քիչ բան է ինքը ճիշտ ասած ին բանով որ նայում եմ ինքը որ նայես Terraform-ին հետ համեմատես որպես տեխնոլոգիա զուտ փյուր տեխնոլոգիա ինքը թույլ կլինի Terraform-ից բայց զուտ որ 10 մարդը օգտագործի ինքը ավելի լավն է նրա համար որտեվ ինքը պարզ է ու պետք չի լինում մարդուն տենց բանի տակ գցել էլի իսկ ինչ որ լիմիտացիա է տենց հանդիպել եք որ ինչ որ չանան բայց եկեք ասենք Terraform-ը Ես չէ, ես տենց շատ էլ չեմ ասացի, տենց շատ-շատ չեմ օգտագործել, բայց ինձ թվում է բանը, այդ ինձ միակ այդ նervայնացնող բանը, այդ որ 1-1 այնպես ռեսուրսներ էր սարքում, որ ես չէի ուզում, ստիփած դնում դոկումենտացիան փորում էի, տենայի խիա տենց բաներ անում։ Լավն է դոկումենտացիան։ Հա։ Վերջ, շնորհակալություն շատ։